Ողջույն, իմ սիրելի աշակերտ։ Այսօր միասին լուծելու ենք ETA քրքիր խնդիր։ Հուսով եմ, նախորդ խնդիրները յուրացրել ես։ Այդ իսկ պատճառով ճիշտ ժամանակն է լուծելու խնդրի այս տեսակը։ Եղիր ուրախadir, հուսով եմ, որ պատրաստ ես։ Սկսեց հինգ։ Նկատում ես, որ այս անգամ համառոտագրության մեջ 3 հոգի են՝ Գևորգը, Սերոփն ու Հակոբը։ Հաթու կը մտրել այս հաթու կանոնները, որ դու սովորես միաժամանակ նայev գրելա ծևը։ Տղաները միասին ունեն 1900 դրամ։ Գևորգը 300 դրամով ավելի գումար ունի, քան սերոփը։ Իսկ Հակոբը 200 դրամով ակաս գումար ունի սերոփից։ Խնդիրը պահանջում է գտնել թե տղաներից յուրաքանչյուրը որքան գումար ունի։ Գիտեմ, որ գծապատկերն արդեն քեզ հուշում է, թե ինչ պետք է անես։ Դե եթե վստահես կանգնեցրու տեսադասը, փորցինին քնուրուին լույսել, հետո նոր միացրու եւ շարունակիր։ Գծապատկերից բարձے, որ պետք է տղաների գումարը նախ հավասարեցնել, ապա կատարել մնացած գործողությունները։ Հավասարեցնելու համար պետք է ավելցուկը հանենք, իսկ պակասորդն ավելացնենք։ Բարձե Միասին կատարենք հանման գործողությունը։ Ամբողջից հանում ենք Գևորգի ունեցած 300 դրամ ավելցուկը։ 1900-ից 300 վստահ են որ դու բանավոր արագ կարող ես ասել 1600։ Գրում ենք ուղակի դրամ, որովհետև դեռ դր հավասարեցված չէ։ Ապա պետք է Հակոբի փակասուրտը լրացնել։ Գարցես Հակոբին པարդքով 200 դրամ ենք տալիս։ Այսինքն 1600 դրամին պետք է ավելացնել 200 դրամ։ Գտարենք նաև գումարումը միասին 1600-ին 200 կստանանք 1800։ Այ հիմա ժամանակն է որ դնենք հավասարման նշանը։ Դա նշանակում է որ տղաներից յուրաքանչյուրի գումարը 1800 դրամի մեջ հավասար քանակությամբ է։ Դա դե եթե հավասար քանակությամբ է, ուրեմն են կարող ենք բաժանել։ Բայց ուշադրություն էս դարձնում նրան, որ խոսքը 3 հոգու մասին է։ Հետևաբար 1800-ը կբաժանենք 3 հոգու միջև։ Այսինքն 1800-ը բաժանում ենք 3-ի։ Կարող ես նաև կատարել անկյունով բաժանման գործողությունը։ Այս անգամ նախընտրեցի այս ձևով, որ դու սա իևս հիշես։ 3-ի բազմապատկման աղյուսակից հիշում ես, որ 3 անգամ 6-ն է 18։ Հետևաբար 18-ը 3-ի բաժանելիս կստանանք 6։ Դե իսկ զրոները կպահպանենք։ 600 գրամ եւ ճիշտ ժամանակ ներգրելու, որ յուրաքանչյուրը, այսինքն՝ տղաների յուրաքանչյուրն ունի 600-ական դրամ։ Ես այսպես գրեցի, որ դու él ավելի պատկերավոր տեսնես, ինչի մասին է խոսքը։ 600 գրամ բաժին է հասել Գևորքին 600 սերոփին 600 էլ հակոփին Բայց մենք Գևորքի 300 գրամը առաջին հարցով հանել եւ կողքի էինք դրել, ճիշտ է։ Ի՞նչ ժամանակն է Գևորքի 300 գրամը վերադարձնելու։ Իսկ վերադարձնելու համար մենք պետք է ավելացնենք 300-ը Գևորքի 600 գրամին, այսինքն է սա մեր 4-րդ հարցն է, 600-ին 300 900 Այն պայմանն նշում ենք, որ սա Գևորգի գումարն է։ Տացած 600-ից հանենք 200, որով հետև մենք 200-ը ավելացրել էինք։ Սա էլ մեր 5-րդ հարցն է։ 600-ից կհանենք 200-ը։ Ստացվում է 400, իսկ սա Հակոբի գումարն է։ Չենք մոռանում նշել Իսկ սերոփի գումարը հենց այսպես մնում է, որովհետև սերոփի գումարից ոչ հանել էինք, ոչ էլ ավելացրել։ Ինչպես նկատում ես, թե Գևորգի, թե Սերոփի, թե Հակոբի գումարները գտելենք, բայց համոզվելու համար արդյոք ճիշտ ենք լուծել խնդիրը, թե ոչ, ուշադիր եղիր, ինչ հ므տության ես դիմելու։ Առաջին հերթին նայում ես ամբողջ դրամին։ Քանի դրամի մասին է խոսքը՝ 1900 դրամի։ Արի փորձենք միասին կրահել։ Արդյոք Թողաները միասին վերջում ունեցան այդքան գումար՝ 400-ը 600-ի հետ 1000, 900-ըլ 1900։ Այո։ Արդյոք Գևորգի գումարը 300-ով ավել է Սերոփի գումարից։ Այո, 900-ը 600-ից 300-ով ավելի է։ Իսկ Հակոբի գումարը 200-ով ո՞ւ կաս է Սերոփի գումարից այո 600-ը 400-ից 200-ով ավելի է կամ 400-ը 600-ից 200-ով պակաս է հետեւաբար խնդիրը ճիշտ է լուծված արդեն կարող ենք հա մարսակ գրել պատասխանը Բատասխան 900 դրամ 600 դրամ 400 դրամ հեշտ էր այս խնդիրը լուծման ձևը Հուսով եմ այո, մեկ օրինակ եւս կատարենք գրքից, իսկ վերցում կունենաս փոքրիկ հանարարություն։ 4-րդ դասարանի մաթեմատիկայի դասագրքից միասին լուծենք նաեւ 246 խնդիրը։ Ուշադիր եղիր, խնծում եմ։ Երեք թվերի գումարը 5418 է։ Առաջինը 333-ով մեծ է երրորդից։ Երկրորդը 444-ով փոքր է երրորդից։ Որո՞նք են այդ թվերը։ Կարծում եմ դու առաջ ես անցել եւ հենց այսպես համառոտ ագրել ես։ 0333-ով առաջին թիվը մեծ էր երրորդից, իսկ երկրորդը 444-ով փոքր էր երրորդից։ Այսինքն որպես կայուն թիվ ունենք երրորդը։ Բոլոր թվերը պետք է հավասարեցնել երրորդին, իսկ դա նշանակում է որ ավելցուկը պետք է հանենք, իսկ փակասորտը պետք է ավելացնենք։ Առաջին հարցով ընդհանուրից հանում ենք ավելցուկը։ 8-ից 3 5 1-ից 3 դուրս չի գալիս, հետեւաբար པարտք ենք վերցնում։ Պարտ վերցնելու դեպքում 1-ը դառնում է 11, 11-ից 3 անելիս կստանանք 8։ Պաթքին նշանը հիշեցնում է, որ 4-ն այլևս 4 չէ, 3 է, հետեւաբար 3-ից 3 0, իսկ 5000-յակը քիչեցնենք։ Այսպես։ Իսկ երկրորդ հարցով պետք է այս ստացած թվին ավելացնենք 444, երկրորդ թվի ականsortը։ Ավելացնել, այսինքն կատարում ենք գումարում։ 549 8412 2-ը կգրենք 1-ը կկմտապահենք։ 0 4 4 բայց մեկել մտապահել ենք հետեւաբար 5 իսկ 5000-յակն էլ քիչեցնենք այս թվի մեջ 3 թիվն էլ հավասարեցված են իսկ դա նշանակում է որ արդեն կարող ենք բաժանել 3-ի որովհետև խոսքը 3 թվի մասին է այս դեպքում իհարկե անկյունով կկատարենք 5-ի մեջ 3-ը մեկ անգամ տեղադրենք քանորդում 1.335-ից հանում ենք 3-ը 2։ Էրթը հասել է հաջորդ 5-ին, 5-ը իջեցնում ենք օկնության 25-ի մեջ 3-ը ամենաշատը 8 անգամ է։ 8 անգամ 3 24, հետեւաբար 25-ից կանենք 24-ը։ 5-ից 4 1։ 2-ը իջեցնում ենք, 12-ի մեջ 3-ը 4 անգամ։ 4 անգամ 3 12 առնում ենք 12 իջեցնում ենք նաև վերջին թիվը 9 9-ի մեջ 3-ը 3 անգամ է 3 անգամ 3 9-ը 9-ից էլ կհանենք 9, 9, 9 եւ կավարտենք նաև բաժանման գործողությունը Ա այսպես ստացվեց որ 1843-ը թվերից յուրական ճյուր է Կրկին այսպես գրեմ որ այլ ավելի պատկերավոր տեսնես յուրական ճյուրը 1843-ական է Հաջորդին չենք ողրանում, որ առաջին տվից մենք հանել ենք 333, նշանակում է 4-րդ հարցով պետք է հետ վերադառնալ, այսինքն ավելացնել այս թվին 333-ը։ Իսկ երկրորդ թվին մենք ավելացրել էինք 444, հետեւաբար 5-րդ հարցով էլ կհանենք մեր ավելացած 444-ը։ Իսկ երրորդ տիվը հենց այսպես էլ կմնա որովհետև ոչ ավելացրել էինք, ոչ էլ պակասեցրել։ Միասին կատարենք 4-րդ եւ 5-րդ հարցերը ավարտելու համար քննի լուծումը։ 3-ին 3+6, 4-ին 3+7, 8-ին 3 գումարելիս կստանանք 11, 1-ը կգրենք 1-ն պայման կմտապահենք, որ 1-նիչեցնելիս չմոռանանք եւ գրենք արդյունքում 2։ 2176-ը առաջին տիվն է։ Իսկ հիմա երկրորդ տիվը, քանի որ Պարտքով 444-ը էինք ավելացրել, ճիշ ժամանակն է հանել ու եւ parzelu թե որ տիվներ երկրորդ տիվը կատարենք միասին հանման գործողությունը։ 3-ից 4 դուրս չի գալիս, հետեւաբար Պարտք ենք վերցնում։ 3-ը դարձավ 13, 13-ից 4 9։ -4, Այս 4-ն արդեն դարձել է 3։ 3-ից 4 դուրս չի գալիս։ Կրկին 0-ն պարտք ենք վերցնում։ Այս անգամ արդեն 100-յակից։ 3-ը դառնում է 13, 13-ից 4 կրկին 9։ 8-ն այլևս 8 չէ, դարձել է 7, 7-ից 4 3, իսկ 1-ը քիչեցնենք։ 1399-ը սա է երկրորդ թիվն է։ Երեք թիվն էլ գտել ենք, քնքրի պահանջը բավարարված է, կարող ենք գրել նաև պատասխանը։ Գիտեմ, որ այսօրվա քնքրի տեսակը ինفس հետաքրքիր էր։ Դա շատ լավ է, որովհետև arachicay-ով նմանատիպ քնքիրների շատ ես հանդիպելու։ Եվ ես շատ եմ ուզում, որ դու հեշտությամբ եւ արագ լուծես։ Միայն ուզում եմ փոքրիկ գախնիկ ցածադրել։ Այս քնքիրները դու կարող ես գրել բոլորովին այլ կերպ։ Մի դեպքում 300-ն պակասեցնում, յս դեպքում 200-ն ավելացնում ենք, արդյունքում ստացվում է, որ ընդհանենը 100 դրամ պետք է պակասեցնենք։ Հետևաբար դու կարող ես իր առաջին հարցով 300-ից հանել 200 և ընդհանուրից հանել ընդհանենը այդ 100-ը։ Մնացած հարցերը նույնությամբ էի լուծելու։ Իսկ երկրորդ խնդրի մեջ 444-ից կհանեիր 333-ը, բայց այս անգամ ոչ թե ընդանուրից կհանեիր, այլ կավելացնեիր ստանալու համար 5529։ Ուզում եմ այդ փոքրիկ գախնիկն իմանաս, որ այսուհետև քնտրի լուծումը սկսես այնպես, ինչպես քեզ ավելի հեշտ է։ 1024 դեռ նայն հաշդարությունը հետեւյալն է։ 4-րդ դասարանի դասագրքից լուծիր խնդրում եմ 248 խնդիրը։ Դատիկն օգտագործեց 140 մետր թել՝ կապույտ, կարմիր եւ սպիտակ։ Կապույտը 25 մետրով երքար եր կարմիրից, իսկ սպիտակը 14 մետր կարճեր կարմիրից։ Քանի մետր կապույտ թելը օգտագործել դատիկը։ Ինչի մասին է խնդիրը։ 3 թելի կապույտ, կարմիր եւ սպիտակ։ Հենց այդպես էլ կհամառոտ ագրես։ Կապույտը 25 մետրով երկար է ցույց կտած գծապատկերով, իսկ սպիտակը 14 մետրով կարճ է։ Կարմիրից, այսինքն՝ միակ կայուն թիվը, որ կստանաս, կարմիրն է։ Իսկ մնացածը հուսով եմ դու հիշում ես ինչպես պետք է ըparseLong։ Ճիշտ է, այս խնդրի մեջ պահանջում է գտնել միայն կապույտ թելը, բայց դու որպես նային առաջադրանք կարող ես գտնել թե կապույտը, թե կարմիրը։ Թե սպիտակը դիմաշխատասեր աշակերտ։ Մաղթում եմ քեզ լավ աշխատանք։ Շնորհակալ եմ քո աշխատության համար։ Եվ և... տեսություն։